Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականների հերթական թողարկումն է Փարեցիզի։ Քվեարկեցեք Արևմտյան Հայաստանի խորհրդանի ապագա երեսփոխաներուն ցուցակը։ Մենք շատ ուրախ ենք իսելու ցեզի հետ մեր բարձրագույն քաղաքակրթության բնագեպզ մշակութային արժեքներով Արևմտյան Հայաստանի արտաքին գործերի նախարար Լիդիա Մարգոսյան։ 35 տարի առաջ այսօրը երկաշարը ցնցեց Հայաստան աշխարհը։ Արևմտյան Հայաստանի զավակները Էդի և Արմեն Ղարաբեդյաններ։ Արևմտյան Հայաստանին հայրուն հարցին շուրջ։ Վերակնիշ Թաթանը կրկին կալանքին տակ է հայր Արցախին պաշտպանության բանակին քնդապետ Նոր Այրասանյանին։ Փակուն Թաթանը Գագիկ Ոսկանյանը թատապարտեց 18 տարվա զազրկման։ 2023 թվականի օրենսդրական ընտրություններ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդանի ընտրական հանձնաժողովը ստորև գներգրավեցնե Արևմտյան Հայաստանի խորհրդանի 2023 թվականի օրենսդրական ընտրություններով թեկնածուներուն պաշտոնական ցուցակը։ Հրավիրված եք մասնակցել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ապագա խորհրդանի ընտրությանը։ Ընդհանրապես պետք է լրացնել հարցված ձևը և քվեարկել ձեր ընտրության կողմ դեմ կամ եսերն պահեմ վավերացումը և պաշտաշկիրով լրացված ձևը կկատարվի սեղմելով ուղարկել վերջնական ստեղնին վրա։ Հաստատուցակեն կրնակ քվեարկել միայն կողմ թեմ կամ ցեռն բաց հանգացած այլ ընտրություն ու համավերք ճանաչվի։ Սա պայմաններուն դուք պաշտպանեք կամ կմերժեք Արևմտյան Հայաստանի խորհրդանին ապագա երեսփոխաներուն ստորև նշված ցուցակը։ Քվեարկության ձևը բաց կլա 2023 թվական դեկտեմբեր 8-ին ժամը 08:00-ին մինչև 2023 թվական դեկտեմբեր 15-ը ժամը 24:00-ին վերջնաժամկետը։ Մոնտեվիդեո քաղաքը Արևմտյան Հայաստանի ժառանգության ցուցահանդեսին ապակցությամբ Արևմտյան Հայաստանի արտաքին գործերի նախարար Լիդիա Մարգոսյան հայտարարություն է տարածած։ Փնիկա ժողովրդի նկատմամբ ցեղասպանության ծրագրին շարքը եղած է նաև տարածքներով զավթումն ու անօրինական կերպով հայ ժողովրդին հարստություններով և ապնամշակութային ժառանգության յուրացումը։ Արևմտյան Հայաստան կան հայկական եկեղեցիները, որոնք վերածված են մզկիթի, ինչպես օրինական թեփ քաղաքը գտնվող հայկական եկեղեցին, որն այսօր վերածված է մզկիթի, ինչպես նաև Թարունիքի հայկական վանական համալիրը, որը նույնպես վերածված է մզկիթի։ Եվ վերջապես հաստատուցահանդեսը, որը նվիրված Արևմտյան Հայաստանի ժառանգությանը, չեր գրնա չանթարնալ հայկական բազմամշակութային ամրոցներուն, որոնց ավերակեն անգամ կվգային հայ երկաներու վաղեմ հզորության և հարստության մասին։ Առաջինը կրնակ նշեցի Գանագերդին ամրոցը, որը մեր թվակությունային առաջ 1000-ամյակը Հայաստանի 12 մայրաքաղաքների առաջինն էր և այն, որը մեծ հայքին վերջին մայրաքաղաքն էր։ Հաստրագիրը գնգրգե և մենք շատ ուրախ ենք իսելու ցեզի հետ մեր բարձրագույն քաղաքակրթության բնագետ մշակութային արժեքներով։ Շնորհակալություն։ Լիդիա Մարգոսյան, Արևմտյան Հայաստանի արտաքին գործերի նախարար։ 35 տարի առաջ 1988 թվական դեկտեմբերի 7-ին տեղի ունեցած Արևելյան Հայաստանի ժամանակակից պատմության ամենաթարժան ողբերգությունները մեկը։ Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության հյուսիսային շրջաններն այդ օրը ժամը 11:41-ին ցնցվեցան ավերջ երկրաշարժեն, որի էպիկենտրոնին անով կոչվեց Սպիտակին երկրաշարժ։ Ավելի քան 25,000 մարդու կյանք ընդհատվեցավ, տասնյակ հազարավորները վիրավորվեցան, 100,000-ավոր մարդիկ կալանոթ վամացին։ Ամիջապես էպիկենտրոնը գտնվող Նալբանդ գյուղն ու մերձակայքը գտնվող Սպիտակ քաղաքը հողին հավասարվեցան։ Մեծապես ուժեցին Հանրապետության մեծությամբ երկրորդ և երրորդ քաղաքները՝ Լենինական, Գյումրի և Գիրովական Վանաձոր։ Գրեթե ամբողջությամբ ավերվեցան բարձրահարկ շենքերը և սա մեծ թիվով զոհերու պատճառներ է մեկներ։ Զոհերու մեծ թիվի մյուս պատճառն այն է, որ ավերջ երկրաշարժը, որը քերազանցեց 7 մագնիտուդը, տևեց 0.5 րոպե։ Երկրաշարժը զգացվել է Երևան և Թբիլիսի, այն քրանցված է աշխարհին սեյսմոլոգական կայանները։ Աղետի գոտին, չնայած անցած 35 տարի, թերլյովին վերականգնված չէ։ Հայրը որդի Ղարաբեդյանները զոհված են Արցախյան երրորդ պատերազմը, հայրը Էդի Ղարաբեդյանը կամավոր էր, որդին Արմենը ժամկետային զինծառայող։ Որդին զոհված օկտեմբեր 2-ին, հայրը 3-ին, հորը որդի հոգեհանգիստն ու հուղարկավորությունը նույն օրն է եղած։ Արմենը ժամկետային զինծառայող էր, 19 տարեկան, տան փոքրն էր, իր մեծ երկու քույր ուներ։ Հայնալ Ղարաբեդյան Էդիկը 56 տարեկան էր, Արցախյան գոյամարտի մասնակից է եղած 92-94 թվականներուն, Շունեդո մարտական անունն ունեցել։ Պատրաստում սկսվելուն պես կամավորակրված է, քացերը մասնակցել գրվին, տղային մոտ չէր քացել, ուրիշ կետ է կրվել։ Սեպտեմբեր 27-ին թուրք ադրբեջանական հարձակում Էդի Ղարաբեդյանին վերջին պատերազմն էր։ Մարտական ծառայության մեդալակիր ազդամարտիկը մասնակցած է թե Արցախյան առաջին ազդամարտին, թե 2006 թվական Խռորիա պատերազմին։ Հայր որդին հանգստացուցել է, թե իրեն չեն տանի առաջնակի տեսողության խնդիր ունեն, որդինալ հորը, թե վարորդ, թե դիրքեր չեն տանի։ Թե որդին, թե հայրը զոհված են անթոթ ու թրչող սարքին, հարված են, հայրը քարվաճար, որդի մեխակավան։
1918 թվական հունվարին վերջը Կովկաս տեղի ունեցող իրադարձություններում առանցքը կրկին Փրեսլիդովսկին բանակցություններն էին, որին երկրորդ փուլը սկսված էր 1917 թվական թեկտեմբեր վերջին և մասնագիտություններով շարունակվել մինչև 1918 թվական հունվար 28-ը։ Փրեսլիդովսկ Թրոցկին հրաժարվի ընդունել Գերմանիայի վերջնագիրը, չի ստորագրել որևէ փաստաթուղթ և գահայտարարել, որ Ռուսաստանը միանգողմանիորեն կդադարեցնե պատերազմը և կցրե զորքը։ Հաջորդ օրը զինվորներում սպաներում գտի մեքերագույն հրամանատարը Կիրիլենկոն կոչնելով զինվիլ համբերության պահպանել ռազմական տեխնիկան, խոչընդոտել երկաթուղային շարժակազմերի ընթացքը և զորամասսար զորամասնահանջիլ։ Փրեսլիդովսկին բանակցություններով ցախողում Անդրոգովգաս կընդունեն Տագնապով հանգստությամբ։ Անդրոգովգասյան կոմիսարիատը պետք է թիրքորոշումը ստագեսնե Թուրքիայում հետ առանձին հաշտություն կնքելու հարցին մեջ։ Փետրվարի 3-ին կոմիսարիատը գոչ կնե բանակցությանը չտրվի սադրանքներով ասասամնալ հեղափոխական դիրքերը և հիշել, որ անիշխանությունը կրնահանգեցնել մեծ արյունահեղության։ Թուրքիայի առաջխաղացման և երզնգային ողբերգության մասին կրնակարդարվեց նամինատիվի ինգայքը։ 2023 թվական դեկտեմբերի 4-ին փաստաբանել է ստացած են Արցախին պաշտպանության բանակի պայստազորին քննդապետ Մարտական Խաչ առաջին և երկրորդ աստիճանի շքանշաններով արժանացած Հասնոր Արասլանյանը կալանքին դակ պահելու մասին վերակնիչ թատրանի որոշումը։ Ինչպես նախկինի տեղեկացվել է պաշտպանական խումբը, թատրաններում ներկայացված են համապատասխանաբացություններ առ այն, որ քննդապետ Ասլանյանին մոտ հայտնաբերված ռազմամթերքը վերջինիս տիրապետման ներքո գտնված է օրինական հիմքերով։ Մասնավորապես այնի պաշտոնե տրամադրված եղել Արցախի նախագահի աշխատակազմին կողմեմ և նույն աշխատակազմ անվտանգության պետ տեղակալի պաշտոնը զբաղեց Նոր Արասլանյանը կոնկրետ գործողությունների իրականացման շրջանակները։ Պաշտպան Արմեն Անդրեկյանը նշած է, ընդհանրապես մեղադրանքին աբսուրդայնությունը հիմնավոր գասկածին ու գարանավորման հիմքեր ու բացակայության պայմանները, անձին շարունակական անազատության մեջ պահելը լուրջ հիմքեր ու կուտ է ենթադրելու գործընթացին իրական թերթաբաժաններուն մասին։ Միանշանակ է, որ քննդապետ Ասլանյանի նկատմամբ կիրառվող գալանքը իր մեջ կպարունակե բաժնի տարեր, ընդ որում անհասկանալի է կոնկրետին ճարարքին համար կբաժնեն քննդապետ Ասլանյանը։ Վերջին շրջանը հաջողակի դարձած այս փաստարկը պրակտիկա ակտիվավոր է իրավապահ համակարգը, ուստի փաստաբանական խումբը հարգը համարել արձանագրել, որ անցին փարի համբավն ու հեղինակությունը չի կրնայով չպետք է դրվի գալանքի հիմնավորումներու մեջ։ Հիշեցնենք, որ նրա Ներսոնի Ասլանյանը բարձագույն ռազմական կրթությամբ զինվորական հրամանատար է, ով հայոց բանակը ծառայեց 91-2022 թվականները, ռազմական գործի մեջ գրանցած զգալի հաջողություններու համար պարգևատրված է Մարտական Խաչ երկրորդ և առաջին աստիճանի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության և Արցախին Հանրապետության Մարտական ծառայության բազմաթիվ շքանշաններով։ Փակվին կողմեն կերևարված պայստազորեն Քաքիկ Ոսկանյանը դատապարտեց 18 տարվա ազատագրման տեղեկությունը գահայտնի ադրբեջանական ռադվամիջոցները։ Հիշեցնում կարևորն Հայաստանի պաշտպանության նախարարությունը օգոստոս 16-ին հայտնեց, որ պայստազորեն Քաքիկ Ոսկանյանին հստակնական տվյալներով ինքնագամ թողած է մարտական դիրքը, զինք հայտնաբերելու նպատակով կընթանան որոնողական աշխատանքներ։ Ավելի շատ ադրբեջանական կողմը հայտարարեց, որ ձերբակալած են հայցին ծառայողին, հակառակորդի հերթականապատի եկածություն տարածելու առիթը բաշ թողեց, նշելով թե իբր խափանարանի թափանցման փորձ է եղել։ Արևելյան Հայաստանի պաշտպանության նախարարությունը ներկայացրեց տեսանյութը, որի մեջ կերևար ինչպես փակվի զինվաճույքների խումբ մեծ ծառայողները գմոտնան թերևս չպարտված հանգամանքներ ադրբեջանական կողմը հայտնված պայստազորային Քաքիկ Ոսկանյան կզրուցեն անոր հետ, ես կզրփակալեն և ինքնաշարժով կտեղափոխեն անհայտ ուղությամբ։ Լրավարտին կունկնդրին Արմենիա երկը շարնազնավորին կատարմամբ։ Մացեք, Փարիավ։